Բառն Ալումյան, պարոն Վարդազարյանը ԲԴԽ նախագահը այն օրերին, երբ սկսվեցին հանրահավաքներ կազմակերպել եւ հետապնդումների ենթարկվել կազմակերպիչները, այդ օրերին հայտարարություն արեց բավականին ուշագրավ եւ իր կոչն ուղղված էր մի գուցե նաեւ քաղաքական դեմքերին, նա իր հայտարարության տեքստում ընդգծում էր, որ դե հիմա փորձեք ապացուցել, թե ովքեր են վնգստացողները, որ մենք վնգստացող դատավորներ չունենք։ Սա ինչ էր նշանակում ըստ ձեզ եւ արդյոք հենց այս հայտարարության պատճառով է նաեւ բարիկադների մյուս կողմում հայտնվել ԲԴԽ նախագահը։ Ես չեմ կարող ասել, բայց վնգստացող դատավորների թեման նոր չպիտի բարձրացված լիներ, ես կարծում եմ վնգստացող դատավորների թեման 2018 թվականից եթե ճիշտ ձևով դատական համակարգը բարձրացներ եւ ճիշտ արձագանքեր, հիմա չենք ունենա շատ ու շատ խնդիրներ, անգամ այն խնդիրները, որոնք որ առաջնահերթից ընդհանրապես սա այդ կապել չունի։ Պարոն Ալումյան, երեկվա վարչապետի հայտարարությունից ես գնամ դատական եւ վերջում քաղաքական գործիչների հետ կապված, բայց ես էի հարցը խնդրեմ ամեն կողմից էլի հարց առաջնա։ Պարոն Ալումյան, երեկվա վարչապետի հայտարարությունը Ռոբերտ Քոչարյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի Մոսկվա չայցի հետ կապված մի խումբ հաստաբաններ ներկայացրել էին ինչ որ գրառումներ եւ նշել, թե Ռոբերտ Քոչարյանի կորոնավիրուսի թեստի պատասխանը պետք է քննության առարկա դառնա։ Հաստաբանական խումբը այս առումով ինչ որ քայլեր կձեռնարկի քննության առարկա դարձնելու այդ պատասխանը։ Այս հարցը դեռ պատրաստ չենք հրապարակայինորեն ներկայացնելու։ Իհարկե մենք մեր մեջ քննարկելու ենք այդ ամենը, իհարկե որոշ քայլեր մեր կողմից լինելու են, բայց դրանք կլինեն ինչ քայլեր կլինեն դրանք եւ մնացածը մենք դեռ պատրաստ չենք հրապարակայինացնել։ Եվ դեպքում եւ տեսնում ենք քաղաքական գործիչների հետ կապված ձերբակալությունները ոչ իրավաչափ են համարում, ըստ ձեզ այս փուլում ինչով է պայմանավորված դատարանների նման վարքագիծը, այսինքն դատավորների ձերբակալությունների ոչ իրավաչափ լինելու։ Իրավական է պատճառը։ Ընդհանրապես ճիշտ չի, որ փաստաբանը գնահատի մի գործ, որտեղ որ ինքը ամբողջությամբ այդ գործի մեջ ընդգրկված չէ, որովհետև կարող է ինչ-որ ներկություններ բաց թողնել, բայց մի բանը պետք է միշտ մենք իմանանք, որ անձը ձերբակալվում է կամ հետո կալանավորվում է ոչ թե նրա համար, որտեղ ինքը անձնագործություն է կատարել, այդ փուլում չի քննարկվում ինքը անձնագործություն է կատարել կամ չէ, այդ փուլում քննարկվում է 910-ից եւ այլ իսկ այլ հանգամանքների, բայց իր կալանավորման կամ ձերբակալման հիմքը նա է, որ եթե ինքը մնա ազատության մեջ, ինքը կարող է թաքնվել, քննություն ասում, եթե ինքը մնա ազատության մեջ, կարող է թաքնվել, թե չի կարող թաքնվել, կամ կարող է ազդել քննության վրա կամ չէ, այսինքն եթե դատարանները գտնում են, որ այս անձը ազատության մեջ մնալու հիմքից չկա մտածել, որ կթաքնվի քննությունից կամ խոշելու քննությանը կամ չէ մի անգամ, ապա ինչքան էլ որ բոլորի համար ակնհայտ է, որ ինքը անձնագործություն կատարել կամ չի կատարել, ինքը չպետք է կալանավորվի, չպետք է զերծվի։ Այս ժամանակ չէ, որ գործը կքննվի ըստ էության, կորոշվի իր մեղավորությունը, ինքը կգնա պատիժ կրելու։